Բարեձեզ, բարեձեզ, շնորհակալություն։ Այսօր ո՞նց է ձյաձ իշխան, այսօր է խոմեն օրվան նման ջղային չեք։ Չէ, ջղայինին ջղայն չեմ, ուղղակի գեղեցիկ կլինի, որ ամեն ինչ գեղեցիկ լինի, էլի։ Ինչ է կատարվում մեր երկրում, ձյաձ իշխան։ Մեր երկրում։ Մեր հեռուստադիտողներին ուղղակի ասեմ, որ մենք վաղուսված ծանոթներ ենք, էլի։ Շատ ենք արդեն 15-20 տարի ծանոթ ենք։ Ինչ է կատարվում մեր երկրում։ Այս մեր թալանը կատարվում, ինչ է կատարվում, կուլտուրական թալանը կատարվում, ժողովրդին չեն նայում։ Ոնց, այսինքն ոնց է դա դրսևորվում, էլի որ դրսևորվում, օրինակ հեսոր, հեսորվա տեսածս ասեմ, նոր մնացածը շարունակեմ ես։ Հեսորվա տեսածս, մարդիկ դրսից բան են բերել, մեկին 3-4 անգամ թանկացրել են հարկերը, այդ մարդիկ բերել են մայքեն, թե 3 դրամով չեմ կարա տոշնի ասեմ, ասում մի դրամ էինք տալու, թե 3 դրամ էինք տալու, թե 3 դոլար էինք տալիս կիլոյին, հիմա ասում 6 անգամ ավել, այդ մայկատրուսը կետն կարա ծախի, պարզ բանա չի կարա ծախի, էդի տենց, մենք, ես 73 տարեկան մարդ եմ, խիպտի տաքսավատան եմ, որ իմ երեխուն չեմ կարում պահեմ, իմ թոռանը չեմ կարում պահեմ, իմ ծորան չեմ կարում, մի հատ կոնֆետ առնեմ, ասեմ, բալիկ ջան, արեսի, ինչից գոհել եմ էլ եկել։ Ձյաձ իշխան, հենց մի բան արցնեմ, անկեղծ պատասխանեք, էլի։ Ահա, իշխանափոխություն որ եղավ, մեր շատ համակարգացիներ չէ, մեր ժողովրդի մի շատ մեծ զգալի մաս, ինքը մեծ սպասումներ ուներ, որ հեսա ես էլ իրանց հետ միասին շատ ներողություն, մեծ սպասումներ ունեի, բայց այ այդտեղ հենց մի հատ անկեղծ դինենք, էլի, դուք եք մեղավոր, որ մեծ սպասում եք ունեցել, թե իշխանությունն է մեղավոր, որ ձեր սպասումները չի բավարարել ոնց որ, էլի։ Մեր սպասումները չբավարարեց մեր իշխանությունը, որտեղ շատ բան խոստվեց ու ոչ մի բան չկատարեց, շատ բան խոստվեց, իր խոստված է, թող ինքը դնի, մեր կառավարություն, մեր պարոն Փաշինյանը դնի, սիրուն, իր հին խոստվածները, զապիսները կա, հանի դնի ու հիմնվա խոսածած, ասում է ես այս բան չեմ ասել, ոնց չի ասել, ասելա։ Բա լսենց վերսիա, բա որ ինքը դնում նայումա ու հասկանումա, որ այդ իրա խոստացածը, որ խոստացելա, լավ չի հաշվել, լավ տեղեկացված չի եղել, այդ իրա խոստացածի մեծ մասը չի կարում անի, հիմա ինչ անի։ Ինքը, հա, ուրեմն պետք է խոսք չտար կամ խոսք էր տվել, պետք է կատարի, եթե չի կարում կատարի, չի կարում այդ երկիրը հանի այս դրությունից, հետո հրաժարական տասի, ես չեմ կարում, ներողություն հարգելի ժողովուրդ, արեք չթշնամանան։ Ձյաձ իշխան, ժողովրդի սոցիալական վիճակը, որ դուք ասենք համ գիտեմ որտեղ եք ապրում, համ օրվա մեջ մի 10-15 հոգու հետ կշփեք, ո՞նց է իրականում, էլի մարդկանց սոցիալական 90%-ը սաղ հիասթափված են, 90%-ը փողի խնդիր ունեն մարդիկ, ռեալ ապրելու, էլի, ապրելու խնդիր, հաց առնելու խնդիր, հաց առնելու խնդիր, ո՞նց է, ծերից ծեր, ո՞ր մի երիտասարդը հիմա կարա իր անգերուն տանի կինո կամ թատրոն, ո՞ր մի երիտասարդը, չի կարա, ստիպված չի ամուսնանում, ստիպված երիտասարդը չի ամուսնանում, որտե փող չունի, որտե չի ուզում ամուսնան, այլ փող չունի։ Ձեզ հլը մի բան ասեմ, մի երկու օր առաջ մի հատ հետաքրքիր բանի ծանոթացա հրապարակման, Ձյաձ իշխան, հուլիս ամսվա տվյալներով, այսինքն առաջի 7 ամսվա պետական բյուջեի մուտքերը, այսինքն որ բյուջե մուծում են հարկեր ու տուրքեր, պաշտոնական վիճակագրությամբ 42.2 միլիարդ դրամով թերակատարվել է, այդ պաշտոնական, բայց այլ հաշվարկներ կան, որ իրականում այդ թիվը 178 միլիարդ դրամ է, այսինքն տնտեսական անկումը նախատեսված 2%-ի փոխարեն արդեն 7 ամսվա տվյալներով ցավոք սրտի 5% է։ Սա ինչի մասին է, որ եթե այդ տեմպերով շարունակվի, հա, դրսից էլ փող չի գալիս, գիտեք, այդ տրանսֆերներն էլ ան ձմռան բերան կարող է մեր ժողովուրդը հայտնվի մի իրավիճակում, մենք որ իսկապես ասենք բյուջեի աշխատողներ չկարողանանք թոշակ տալ կամ աշխատավարձ, իհարկե եթե արտակին պարկ չվերցնենք լրացուցիչ, չէ՞, այդ պաշտոնական դեպքը արտակին պարկ ինչքան կարելի է վերցնել, արդեն 7 միլիարդ պարկ ենք, 8 միլիարդ դաժը, 7 ու քանիսեր, հիմա երևի 8 միլիարդ պարկ ենք։ Ձեզ հետաքրի մի բան ասեմ, Ձյաձ իշխան, այն ժամանակ որ ես պատգամավոր էի Նիկոլի հետ միասին, մենք արտակին հարաբերությունների հանձնաժողովի անդամ էինք, ես ու ինքը, բոլոր վարկային պայմանագրերը որ գալիս էին, բոլոր Նիկոլա անխտիր բոլորին դեմ էր քվյարկում, այսինքն իրար կողք նստած, գիտես ոնց էր հիմնավորում, ասում էր, այս իրավիճակում երկրի արտաքին պարկը չի կարելի մեծացնել,
2018 թվականին, որի հետ իմիջիալով ես համաձայն եմ, ձեզ իշխան, որ արտակին պարտքը չի կարելի մեծացնել, որովհետև մի քիչ արդեն վտանգավոր սահմանի ենք ասել։ Ինչ էի ասում, 2018 թվին, ձեզ իշխան, 7 միլիարդ 774 միլիոն դոլար էր մեր արտակին պարտքը։ Ներսում 6 միլիարդ 774 միլիոն, 6.7, հիմա արդեն դարձել է 8 միլիարդ, 1.3 միլիարդով ինքը ավելացրել է, մի դեպքում երբ որ ինքը այսպես իրար կողնստած նկարած վիդեոները կա YouTube-ում, ասում էր երկրի արտաքին պարկը չի կարելի ավելացնել։ Էս է իրականությունը։ Իրականությունը նա է, որ մեզնից գողացած ես, տեսնում եք, ցույց տամ։ Ինչի՞ չէ։ Հա, Սբերկասայի կնիշքեն։ 14000 ռուբլին ամբաթ հավասար էր 15000 դոլարի։ Իմ փողն է, իմ խնայողությունն է, որ ես քրտները հավաքե, չեմ ծախսը, որ իմ երեխեքին մի բանով կարողանամ օգնել։ Իսկ հիմա ասում են 35 թվի, 36 թվի ծնվածն է, դա էլ մասսական չեն ասում, է մի թեթև տարվա վերջին կամ տարվա սկզբին։ Ասում են, ասենցա ուշո պրսավ, էլ մարդը 35 թվի մարդ կա իմա մեր սաղ, այդքան ցույց են անում, այդքան բողոք կա, մեկի մոտ եղա, պարոն Փաշինյանը դուրս գա, ասի, ժողովուրդ ջան, ինչ եք ուզում, դուք եք ինձ ընտրեք, ինչ եք ուզում, ինձ ասում եմ, ես ժողովրդին տրազնեմ, բայց ժողովուրդը հենց իրան պահանջում է, որ հենց իր հոգսերը հոգա չէ, մի բան ասի, չեմ ասում, ինք աշխատի ես ուտեմ, ես աշխատում եմ, 73 տարեկան եմ, բայց աշխատում եմ, պարկ աստու, թող էլ ես ժողովրդին ասի, ժողովուրդ ջան, դուք խեք հավաքվել տեղ, ինչա պատահել։ Ձեզ իշխան, դու գարաժի վարիչ եք եղել, չէ՞, ժամը։ Ես գարաժի վարիչ եմ եղել։ Հիմա ձեզ մի բան ասեմ, կյանքը, երբ որ այսպես քայլում ես փողոցով, մի ձև է երևում, երբ որ արդեն բրանիրովնի Մերսեդեսի մեջ նստած աղխանաներով, կյանք ուրիշ ձև է երևում, տենց ա թե տենց։ Ա տենց ա։ Ցավոք սրտի է տենց։ Ցավոք սրտի է։ Երեխեքը ո՞նց են, Ռուսաստանում են, չէ՞։ Ռուսաստանում են, ես էլ եմ տներս ծախել, գնում եմ իրանց մոտ։ Ես 9 անձ եմ, այսինքն 10 անձ եմ, նա էլ ծոռ ունեմ, դա էլ եմ համարում ինձ իմը, բոլորը Ռուսաստանի քաղաքացի են։ Ինձ ստիպում են, արդեն 8 տարի է ստիպում են, կինս էլ է Ռուսաստանի քաղաքացի։ Ստիպում են, արի, արի, բայց ես որպես հայրենասեր, որպես հայ, որպես երևանցի, բնիկ երևանցի, չեմ ուզում գնամ, չեմ ուզում, բայց արդեն ստեղս ասել, ստիպված գնալու եմ, տունը սպասում եմ, փողը գումարը նստի իմ հաշվին, փոխանցեմ Ռուսաստան ու ես թողեմ գնամ, ծյո, Հայաստան ել ես ոչ մի բան չունեմ։ Մի հատ բան ասեմ, հին Հունաստանում մի հատ հայտնի մտածող ա եղել, կարևոր չի անում էլ, ես էլ չեմ հիշում, մի հատ հայտնի խոսք ա ասել, Ձյաձ իշխան, ասել ա ինչ վերաբերում ա ինձ, ես ապրում եմ մի փոքրիկ քաղաքում, որպեսզի այդ քաղաքը էլ ավելի չփոքրանա, ես պատրաստվում եմ մինչև կյանքիս վերջը ապրել ես իմ քաղաքում։ Ձեր նման մարդիկ որ գնան, Ձյաձ իշխան, ես մեր ես էլ հոգով ստեղ եմ լինելու, դե այդ չեղավ արդեն, Ձյաձ իշխան, գիտեք ոնց ա, ես հասկանում եմ մարդը հիասթափությունից մեր, ես արդեն հիասթափել եմ, ինչի՞ց, որտեղ մեզ արել խոսնու, թոշակ, թոշակը կավելացնեմ, է բայց ուր է դա թոշակի ավելացումը, ես չտեսա, այն 2000 ավելացրեց, 2000 պարոն Փաշինյանը ավելացրեց մեր թոշակը, բայց ասֆալտ են անում մարդը, ասֆալտը իմ փողով են անում, իրանց փողով չեն անում, ասֆալտը այս մեքենաների հարկով են անում, որ ես տեխաս մոտրի փող եմ ուծում, հարկ եմ ուծում, այսքան ռաստամոշկեքին փող են տալու մեքենա բերողները, 33% փող են ուծում, 2000-3000 դոլար փող են ուծում, ես եմ ես մեքենան բերելի փող եմ ուծել 500 դոլար, այդ հաշվին են ասֆալտան, ոչ թե իրանց գրպանից են անում կամ բան։ Ժողովրդի սոցիալական վիճակը, Ձյաձ իշխան, իրականության մեջ ո՞նց է։ Շատ վատ է, մարդիկ հազիվ… Ձեր բազմաբնակարան շենքի օրինակով որ նա է… Ես իմ դիմացի հարևանը կարմաբացեմ, իմ դիմացի հարևանը իմ տարիքի մարդ է, ես փառք աստու առողջ եմ, նա մի քիչ հիվանդ է, իմ երեխեք ինձ օգնում են, ես փառք աստու ապրում եմ լավից վատից, որ ես մշով ճաշ եմ եփել տալիս կնոջս, ասում եմ գնա բիզում կնոջ հետ կանչի, որ մի աման մշով ճաշ ուտի, նա որ ասեմ արի արքես միստամ, նա կվիրավորվի, ես նան ստից կանչում եմ արի օգնելու գործ կա, որ ես նան մշով ճաշ կերցնեմ, նա ստանում է 27000 թոշակ, նա 27000 թոշակով կարան ապրեն, երեխեք չունի, մի հատ երեխաներ մահացել է,
Ենա Ռուսաստանի պատերի տակ։ Ինքը մեղավորա, որ երեքն թողել են գնալ։ Իշխան, հələ մի բան արդեն, է ձեր սերնդի աշկով, իմ ծնողի տարիքին եք, էլի, ձեր սերնդի աշկով։ Երկրի ղեկավարի ընտանիքը ոնց պետք է լինի։ Ուզում եմ համես լինի։ Դե համես լինի, շատ համես լինի։ Իսկ մեր երկրի ղեկավարները փառք Աստծո, այն ժամանակ թե Սերժի ժամանակ, թե Ռոբերտ Քոչյան, թե Լևոն Տեր-Պետրոսյանի կնդան մենք չենք ճանաչում, չենք տեսել։ Հիմա ճանաչում եք։ Իա, օրական Facebook-ը գծում մատնակայացնեք, ամայս կլաս դրեք։ Ո՞վ չի ճանաչում Աննային հիմա։ Աննա Հակոբյանին ո՞վ չի ճանաչում։ Երեխեքին էլ ճանաչում։ Երեխեքին են փոքրից մեզ սաղոր մատնակայացնեք, սաղոր Facebook։ Կլաս դրեք, լավնա թե լավը չի։ Բոլորը ճանաչում են։ Եսի դաժա անգամ իրա հորն եմ ճանաչում, որտեղ իմ փեսանելա Իջևանցի։ Գնացեք էլ եմ ժամանակին հորն եմ ճանաչում անձամբ։ Դե հորը տեսեք երկու բառ ասեք։ Հորը հեր ասում եմ ես երանց հետ գործ չունեմ։ Այսինքն պետության ղեկավարի ընտանիքը պետքա չերևա, համեստ պետքա լինի։ Պետք է համեստ լինի, նա եթե նա կանգնի ասում է ժողովրդին տրեալն եմ, ես էլ եմ ընտրել։ Ես դեմ չեմ։ Ես չեմ կարող ուրանա։ Ես կարծում եմ երկիրը կփոխվի։ Բայց գնաց вообще, вообще գնաց կործանում, ավելի վատ, քանի այս կորոնավիրուս։ Փոքրան մտեր կորոնավ, ասում եմ մասկա դրեք, մասկա եմ դնում։ Դա բուժում է ինձ։ Դե կանխում է տարածում է ըստ բանի։ Թող վակցինա առնի։ Այս քան օգնություն է եկել դրսից կորոնավիրուսի դեմ պայքարի համար։ Թող վակցինա առնի։ Ժողովրդի սրսկի Բուժի սրսկի ասի գնալ բուժի մի վարակի։ Հիմա այստեղ ուրիշ պատմություններ կա, սեպտեմբերի 15-ից, 4-5 օրից դպրոցները բացվում են, ծած իշխան, այս նոր կարգով, այս նոր կարգով, որ երեխեքը դիմակներով դպրոցներում ուսանող, պարզ չի թե դա ընդհանրապես ոնց է լինելու, դա կաշխատի, երեխեքը դպրոց կգնան, չեն գնա։ Ես մենակ մի բան կցանկանամ, եթե նա ուզում է տեսնի թե ինչ է կատարվում, ես ապրում եմ Երևան քաղաքի 8-րդ մասիվում, Մինսկի 32-ում, թող Հայկ Մարությանի երեխեքներ, Տիկին Աննայի երեխեքներ, պարոն Փաշինյանի երեխեքներ, գան իմ մեր Հայատի երեխաները հետ խաղան։ Տենամ, այդ իրանց դուրը գալիս է այդ երեխաների խաղալու տեղը։ Ձյաձ իշխան, այս թեմայով խաղո։ Բայց այդ ոնց եղավ, որ Երևանցիների 82%-ը գնաց նույն Հայկ Մարությանին ընտրեց իրա ձեռքով, դա չէ՞ սարկապետ։ Հայկ Մարությանին չընտրեցին, այդ իմ քայլը ընտրվավ, ինքը իրանք էլ նշանակեց։ Դե հա, դա ավտոմատ տենց է։ Ավտոմատ դուրս եկավ։ Հա։ Ուզում եմ ասեմ, հիմա երբ որ Հայկ Մարությանին, ասում է Սախպեր ջան, դու խոստացել էիր լիֆտերի հարցը լուծել, ուր է լիֆտերը։ Դու խոստացել էիր աղբի հարցը լուծել, չէ՞։ Նու աղբը տանում են ջանդա մի երկու օր մեջ։ Աղբը տանելու մասին չի խոսքը, աղբանության նոր համակարգ ստեղծելու մասին է խոսքը, ասենք մասիվների բարձրարկները տեսնում եք ամառվա շրջանում ինչ գարշահոտ է։ Տրանսպորտի հարց է, այս գազելները, հիշում ես, որ ասում են հուսահատության գազելներ։ Կանաչապատման հարցը, չէ՞։ Ոչ մի սվերում։ Ինքն էլ ասում աղբի ջան, այդ ժողովուրդը 82% ինձ ընտրել է, դու ով ես եկե ինձ հարց ես տալիս։ 5 տարի պիտի լինեմ ես։ Հիմա դու ինչ ես պատասխանում այդտեղ։ Ես այդտեղ գիտեք ինչ կպատասխանեմ, որ ժողովուրդը պիտի ոտի կանի ու ասի ոնց ընտրել են, կամ եթե թողեք գնացեք ստեղից։ Թողեք գնացեք։ Ոչ թե մեն իմ նմանները թողեն այդ անձերից, այլ իրանք թողեն ստեղից։ Ձեր կարծիքով բանը արդեն այդտեղ է հասել։ Այո, հասել այդտեղ, որ իրանք թողեն գնան, չեն կարող կառավարեն։ Չեն կարող։ Պարոն Փաշինյանն էլ չի կարող կառավարի արդեն։ Ես ոչ մի կուսակցության անդամ չեմ ես։ Ես ուղղակի Հայաստանի քաղաքացի եմ։ Ես ասում եմ, ինքը չի կարող կառավարի։ Ելով շատ ներողություն։ Կանումա տելևիզորի մեջ, տելևիզորով անձապի։ Ես այդ իմ դուրը չի գալու, որտեղ ես իմ հարսի հետ որ նստած եմ լինում, հանկարծ տեսնում եմ տենց բան, կամ իմ աղբոր աղջկա, կամ իմ աղջկա հետ, կամ իմ թոռնու հետ, ասում եմ բռնեմ քթփցնեմ, դա ի՞նչ է նշանակում։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է զոնում աննստած։ Ցավոք սրտի, որ պետության ղեկավարը մակարդակը այնքան է իջացրել, որ ինքը նմանակում կապկում է Կարքին Հայկոին, հազար ներողություն։ Այդ բառը պաշտոն, ես ձեր հետ լրիվ համաձայն եմ։ Եթե իրա կինը, աղջիկը դուրա գալիս, իմ դուրը չի գալիս դա, իմ նմանների դուրը չի գալիս դա։ Մենք ընտանիքից ծնված ենք, ընտանիքից դուրս եկած, ոչ թե կանի խուլիգանավարի ասի բռնեմ թփցնեմ, ասֆալտին կփռցնեմ, սենս կանեմ կզծնեմ։ Եթե խոսալու վարչապետի խոսքա այս գործը, հա, տեսել եմ։
Էդի վարչապետի խոսքը ասում էր միլիցա, միլիցեքը ասում էր մերոնք են։ Հիմա ավելի պատա Երևանը, ոչ թե Երևան, այլ լրիվ Հայաստանը սարկելա գաղութ։ Ոչ մի տեղ չեն կարում այդան, մի հատ չես կարում ծպտած, ծպտը մեզ չորս կոմից միլիցեքը վրա են տալիս։ Բայց ես թվում է ոստիկաններին դա դուր է գալիս, ստիպված են անում, որ դե աշխատավարձ են ստանում, հիմա վերևից իրանց հանձնարարում են։ Ես տարիքով մի քիչ մեծ եմ։ Զազ իշխան, հլա ասենք այն, որ ոստիկանները կենտրոնում քաղաքում տեսած կլնեք, որ մարդկանց վրա արձանագրություն են կազմում։ Այն օրը մի հատ տաքսի էի նստել, այն օրը չէ, այսօր առավոտ ոստիկանության համակարգի աշխատող են, որ գործից դուրս տաքսի է քշում, որ կան ընտանիքը պահի, ասում է պարոն Ֆարմանյան, ասում է գետինը մտնելով այդ արձանագրությունները կազմում ենք ամեն անգամ, ոնց որ չեք պատկերացնի, մենք որքան մեր արժանապատվությունը վիրավորված ենք զգում, վրեքս դրածա թիվ, որ գնացեք, չգիտեմ, 10 հատ արձանագրություն բերեք։ Ես ուզում եմ ասեմ, այդ մարդիկ ստիպված են։ Ես հասա չեմ ասի, Արամ Փարմանյան, ես հասա չեմ ասի, բայց ես համարյա ամեն առավոտ այդ մի այն Սարդաղի գունդի ծառայողի տանում եմ գործի։ Համարյա ժամերը բռնում եմ, ասում եմ, մենք բռնում ենք տալիս ենք իրանց, մենք բռնում ենք տալիս ենք իրանք, իրանք բաց են թողում, ասում եմ, մենք վատամարդ ենք ելնում, ստիպված, ստիպված ենք, որ ասում եմ, չբռնենք, անտեսենք։ Ձյաձ իշխան, ազգային ժողովի մասին ինչ կասեք։ Հարգավոր սաղին հետ կանչել, ոնց ուզում են հենց էլ անում է, իր մեկը, չեմ ասում, ես էլ եմ ասում, ոչ ոքի կողմից չեմ, բայց մարդիկ կան չէ ճիշտ են խոսում, բայց դրանց ով է հաշվի առնում, դրանց խոսածը, այնտեղից 90% իրանք են ձեռ են բարձում, մեր անձավ, չընդունվապ, դա տենց ոչ չլինի։ Գյուղեր գնում գալիս է քիչ մարզեր ձեզ։ Հա, պատահում է, քյավառը ոնց է վիճակը։ Նույն բանն է, նույն դրությունն է, ավելի վատ, քան ստեղ։ Ով աշխատում է, նա ուտում է, էդ էլ։ Քյավառի կողմերի խոփանչիները հիմա ինչ են անում, որ չեն։ Ցնգրտում են, ինչ են անում։ Ցնգրտում են սովից։ Իմ աներձակ երեխեքը, որ Ռուսաստանն է, ով կարած այն թվեն մոմենտին, գնացել անտեղ ընդեղա, ով որ եկել էր տուն իր երեխեքին տենալ, իրա բան զմեր անցկացներ, բան որ պիտի գարունը գնար, որ պիտի գարունը ես վիրուս ընդդեմ մեդան ընդդեմ, եսի ինչ է, լավ ու չի կարում, այդան չի կարում, այդա իր երեխեքն է սնգրտում են։ Հələ հիմա մի հատ բան ասել ես, նայեք, Հայաստանում հիմա ամենակիչը 70,000 մարդ կա խոփանչի, ասել որ գնում են Ռուսաստան փողային աշխատում, ստեղ են տանիքները պահում են, հիմա ռուսաստանները, Ռուսաստան սահմանները փակելա, Ռուսաստանը ես հարց եմ տալիս, եթե Հայաստանի ղեկավարությունը ունենար լավ կապեր պետական որպես ռազմավարական դաշնակից, հնարավոր էր այդ մի հարցը լուծել, բանակցել Ռուսաստանի իշխանությունների հետ, ասել աղբեր ջան, ես մեր 70,000-ը ոնց որ ձեր մոտ աշխատել են, ձեզ էլ օգուտ են տվել ու մեզ, ձև մտածենք, թեստավորվեն, գան էլի ճամփեկը բացեք, ռեյսներով ձեր մոտ աշխատեն, իրանց հացի խնդիրը լուծեն, համ ձեզ օգուտ, համ մեզ, չեն անում, ինչի՞։ Հիմա Պուտինը մեծ հաճույքով մեր ժողովրդին կունթունի, մերոնք ստեղ, մեր կառավարությունը, արտաքին գործերի նախարար ասում է, ես ինչ անեմ, բայց ես ստեղանեմ, տաքսիշոֆերը դե դարձել ու ծիլ, լավ։ Նիկոլա ասում էր, սա հարցերը հրապարակում ժողովուրդն է որոշելու, հիշում ես։ Հա, լավ եմ հիշում, քիչ եմ հիշում, հիմա ժողովուրդը պահանջում է ճամբեն բացի, մեկը դուրս չի գալու, ասի, ես ինչ ա, չկա, մենակ արտաքին գործերի նախարարն ա դուրս եկե, ասել է, ինձ բան կախված չէ դի, բա ումից ա կախված, լավ, ումից ա կախված, ես երկրում ումից ա կախված, բարդեմս տեղները սա հարցեր, ժողովրդը սա ծվրվում է, հիմա որ սահմանը բացվի, 70% ժողովրդը փախնելու է ստեղից, ու էլ չի գալու։ Արտաքին քաղաքականության մասին ինչ կասեք ձեզ իշխան։ Դե պտի Ղարաբաղի ու արտաքին քաղաքականության։ Պտի Ղարաբաղը մերոնք են սկզբից, այն վաղ որ պատերազմ էր, այն վաղ իրանք ճանաչեին որպես Հայաստան, որ ես օրը չընկնեին, թող պատերազմը շարունակվեր, մենք լավ էլ գնումին առաջ։ Այդ 93-4 թվերին։ 91, 92, 93 թվին, որ անկախություն ճանաչեցին, պտի Ղարաբաղին անկախ ճանաչեին Հայաստանի կազմի մեջ, չէ՞։ Չենք ճանաչի անկախ։ Չենք ճանաչի։ Բայց ձեր ասածը ժամանակի մեջ մի քիչ իր մեջ ռիսկներ ա ունեցել։ Ռիսկը մերոնք նաուրը այդ մենք կարային ենք իրավաբատներ, Նախիջևանն էլ այդ վաղ արդեն թուրքի ձեռները բացած փակնում էր։
այդ թվերին։ Հիմա ի՞նչ է արվում դասից։ Հիմա ի՞նչ, հիմա ոչ մի բան չի անում, ասում եմ, ես էլ որ կամ, ինձ պիտի լսեք, այդ մայրան ցուցադրել որ ինքը անգլերեն խոսալ գիտի։ Դու լիքը լավ հայ ես, գնա հայերեն խոսա, թող թատման ինչ գիտի։ Բայց չգիտի անգլերեն, դա իշխան, ես դա ձեզ հավատացնում եմ։ Ես չեմ անում, ոչ էլ ֆրանսերեն գիտի։ Նա որ խոսում է։ Ցավոք։ Նա որ խոսում է։ Եվ ճիշտ է կներեք, էլի ընդհատում եմ, որ պետության ղեկավարը խոսի այն լեզվով, որին տիրապետում է վարժ, նույնիսկ եթե դա միայն հայերենն է։ Մեր Վազգեն Կատլիկոսը Գարբաչովի հետ հայերեն էր խոսում։ Գարբաչով ասաց, ինչ ասաց, դու թատմանից չունես, իմ թատմանից, ես քեզ լավ անգլերեն եմ խոսում, ես եմ այդ զապիսը լսել, 86 թիվներ։ Ասաց, ես քեզանից լավ անգլերեն գիտեմ, քեզանից լավ ռուսերեն գիտեմ, բայց ես իմ հայրենն եմ ասում, թատմանիչը թատման է այդ բոլորը, վատեր է դի, մեր հայկական լեզուն համաշխարհը… Դա իր հերթին բան է, ձյաձ իշխան, ես հենց եմ մտածում, եթե մի լեզվի լավ տիրապետում ես, շատ լավ է, որ քո պետության ղեկավարը տարբեր լեզուներով ելույթ ունենա, դա իսկապես լավ է… Նայաստեղ… Բայց, հա, այդ նայաստեղ իր հերթին, բայց եթե դու այդ լեզվին շատ վատ ես տիրապետում, ասենք, խոսում ես անգլերեն, Անգլիան իմացողները, ասենք, իմ երեխեքի տարիքին, ես ոնց եմ, ես դերեն, ես հիմա խոսամ, ես դերեն։ Նաև ռուսերեն, նույնը ֆրանսերեն, ես չգիտեմ, բայց ինքը ինչի է դա անում, ես ձեզ ասեմ, չզարմանաք, որպեսզի, հա՞, ֆիկստուլա, կներեք, մոտավորապես հա տենց է ստացվում, ոչ իմացողները մտածում, ես հասկանում եմ, ես գիտեմ, ես գրակետ եմ, ոչ, նա գրակետ չի, այդ դիպլոմով ստեղնավիրեցին իրան, որ ինքը համալսարանը ավարտել է, ինքը համալսարանը չի ավարտել, նա հիմա մեր ղեկավարների մեջ կան, որ իրանց ընտանիքը չեն կարող ղեկավարել, հենց պետություն են ղեկավարում։ Բացի հա կան դա նաուկա, դոկտորա եւ պրոֆեսորա ես այնա, բայց նա իր ընտանիքը չի կարող կարգին կառավարի, ոնց է նա երկիր ուզում ղեկավարի, հասկացան կիրթ ես, քո մասնագիտությունով գնա, ոչ ոք իր մասնագիտությունը չի հասկանում, անում բան ասում է մեջտեղ մայատ իկ կա, ոնց կլինի դա, ոտենց չի լինում, այդպես չի լինում, օրենք անեն հավասար, 10 հատնանից 20 հատնանից 20 հատնանից… Այդ որ ասում եք հավասար հլետոնենք, դուք ի նկատի ունեք, որ մի կուսակցություն, որ ուզում է լինի, միայնակ ինքը մենակով չկարանա հարցերը որոշում։ Չէ, ինքը մենակ հարցեր չլուծի ինգվանման, հիմա այնտեղ դեպուտատներ կան, անում բնի իրավիշ չեն ջոգում, կարող է շատ կիրթեն, բայց կյանք չեն տեսը, չեն իմանում կյանք ինչ է, մի տեղ տանես խորսը կցես, երևի հետ չկարանա գա։ Բայց նա երկիրա ղեկավարը ով ինչ ասում է, ասում է մեր կուսակցությունն է ընտրել, հա, ճիշտ է, ձեր բարձնելով ոչի։ Այսինքն ճիշտ հասկացա, որ դու կարծում ես Յազի Շանոր, որպեսի իրավիճակը շատ ավելի չխորանա, վտանգավոր չափեր չընդունի մարդկանց դժգոհությունը, տնտեսական էսեն, նոր ընտրություններ է պետք հասկացնել, ես… Այդ է, չէ՞… Այո, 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 այո… Բայց կգնա Փաշինյանը հետ։ Չի գնա, նա միլիոնա սալդատ գանի, բայց տենց իշխանություն չեմ պահում։ Դե, նա կպահի, պատերազմով կպահի։ Ում դեմ պատերան, սեպական ժողովը։ Իրա ժողովրդ իրանդրյալների դեմ ժողով բան գանի, դա միլիցիա գանի, հիմա չի հանում, հանում է։ Բայց դա ճիշտ ճանապարհ չի, դա ճիշտ։ Ծաղուկյանը որ ասեց, կներեք որ Ծաղուկյանն եմ ասում, ինքը ստեղ չի, որ ինքը ստեղ լներ կասեի պարոն Ծաղուկյան, որտեղ ես այդ մարդին հարգում եմ, ոչ թե հարգում եմ իմ աղբերն է, ոչ թե լիան անձանք չեմ ճանաչում, նա ինչ կարմա անում է իր ժողովրդի համար անում, փառք Աստծո անում է, ինչքան կարմա Արնջիցու համար անում, Աբովյանցու համար անում, բոլորին չի կարա, բոլոր երևանցիներին անում, գյուղացիներին մթերքը ընդունում է, բոլորը անում է, անում է, ինչ որ մախինացիա անում, ինչ չի անում, բայց էլ իր ժողովրդին օգնում է նա, մնացածը ինչ են անում, մնացածը ինչ են անում, ոչ ոք… Մեր տան մոտ խանութ կա, ես որ գնում եմ, տարիքով եմ, մի քիչ համբերատար եմ, մարդիկ առակ կին որ լինում է, ես հարգում եմ, իր տան գործը թողել է, բան արա, եկել է խանութ, ասում եմ, հերթը տալիս եմ իրանց, բայց պատկերացրեք, մարդիկ այդ տետրակը որ հանում է, ասում եմ, այդ ինչ է, Նիսյաների տետրակ, Նիսյաների տետրակ, ասում եմ, ինչ անեմ, չտամ, չի ելնի, նույն ձեր կողքի խանութը, ալիքի խանութը, ասում Ալիք ջան, հետո ասում սիգարետ անգամ, ասում նիսա եմ եկալում, գրով եմ եկալում, իշխան, ինչ ասեմ, տոշակից տոշակ, այտենց չի լինի, այտենց երկի չեն ղեկավարում, չես կարում, ասա չեմ կարում,
Mi te mer ես քան հայերի մեջ, ես քան մեծ հարուստ խելքի գլխի մարդկանց մեջ մի հատ մարդ չկա գլխի խելքի գլխին, որ մեր երկիրը ղեկավարի։ Նույնիսկ չկա։ Կան, իմ կարծիքով կան։ Իմ կարծիքով էլ կա, բրոզո այդ մարդիկ արդեն չեն ուզում նագրուսկա դնեն իրանց։ Որտե՞ղ մերոնք պիտի խնդրեն, ասեն, գիտեք ինչ կա, հարազատս, դու մեր հայն ես, արի ղեկավարի երկիրը։ Ոչ թե ճամպ է կպակեմ, կարոնա վերը, արտակարգ դրությունը համնեմ, կարանցին եմ ծմ, ինչ տարբերություն։ Լավ, խնայք ձեր նյարդերը ամեն ինչ լավ կլնի, ձյազ իշխանդեղ առաջ կնանք ընդեղ իչնեմ, արտագաղթել հաստատ պետ չի, որտեղ դա ճիշտ լուծում չի ու վստահ եմ, որ ամեն ինչ լավ ալնելու։ Շատ հաճելի էր, մերսի շատ, ձյազ իշխանդեղ, հաճելի էր խոսակցությունը, ուղղակի մարդկանց հիացք թափանցում են մեր կառավարությունը։